Փաստը գրում է Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը զլմներից մեկին հարցազրույց է տվել, որում անդրադարձել է 44-օրյա պատերազմին ու դրա հետևանքներին։ Բաբայանի թե այս թե ընդհանրապես հետպատերազմական շրջանի հայտարարությունները դժգոհություն են առաջացնում սպայակազմի ու պատերազմին մասնակցած կամավորների ու պահեստազորայինների շրջանում, որովհետև վերջինս Փաշինյանին իրավիճակից չոր հանելու համար պարտությունը նրանց վրա է բարդում։ Բաբայանն օգտագործելով Փաշինյանի մեդիա ռեսուրսները միանգամից արշավ է սկսել բանակի դեմ, որ ապահովագրի իր ձախողումները, փրկի Փաշինյանի դեմքը և պարտությունը գցի հայրենիքի պաշտպանության համար պատերազմ մեկնացների վրա։ Սա հանգեցրել է նրան, որ Արցախում ավելի շատ են սկսել հիշել այն չակերտավոր քաջագործությունների մասին, որոնց հեղինակը Բաբայանն է եղել։ Զինվորականները կարծում են, այսպես կոչված ԼԼԹՓ-ի կամ ինչպես Բաբայանն է սիրում ասել Քենթ Հորադիզի օպերացիայի հեղինակը, իրավունք չունի խոսել պատերազմի մասին, քանի որ նրա ու Փաշինյանի պատճառով հայկական զինուժի էլիտար գնդերը հարավում աննախադեպ կորուստներ են կրել։ Հրապարակը գրում է Սյունիքում ԿՊԱ-ականները բացահայտ տերորի են անցել, հատկապես ճնշում են պաշտոնյաներին, որ նոյեմբերի 14-ին Կապանի դիմ ընտրություններում ապահովեն ԿՊԻ թեկնածուի հաղթանակը։ 3 թերթ տեղեկություն է ստացել Սյունիքի փոխմարզպետ Նարեկ Բաբայանը մարզպետարանի աշխատակիցներին, հանձնարարականները իջեցրել և պետական հիմնարկների, հատկապես դպրոցների տնօրեններին մոբիլիզացնելու խնդիր դրել։ Կրթության վարչության պետ Մերի Գանդալյանը հրաժարվել է ենթարկվել, նրա նկատմամբ ճնշումներ են գործադրել։ Թերթը կապվել է Գանդալյանի հետ, նա ասել է, որ իրեն ասել են դիմում գրի, բայց ինքն աշխատանքից ազատվելու դիմում չի գրել և իր նկատմամբ ծառայողական քննություն են սկսել։ Ազատման դիմում չեմ ներկայացրել, ծառայողական քննություն է սկսվել, պարզապես փոխանցել է նա։ Հարցրել են, ճիշտ է, որ իրեն ստիպել են ԿՊ-ի օգտին աշխատել, պատասխանել է, ստիպելու բան չի եղել, պարզապես ինձ առաջարկել են դիմում գրել, հեռանալ, ես ասել եմ, որ չեմ գրելու։ Պարզաբանել են, թե ինչու են նրա նկատմամբ նման միջոց կիրառում, Գանդալյանը պատասխանել է, դեռ ոչ, ծառայողական քննությունը մինչև նոյեմբերի 9-ն է, լիազորությունները դադարեցված են, կսպասի ընթացքին, փոխանցում է թերթը հարցու պատասխանից։ Ժողովուրդը գրում է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը դյուրագրգիր է դարձել անգամ սեփական թիմակիցների քննադատության նկատմամբ։ Թերթի տեղեկություններով որոշ ժամանակ առաջ Փաշինյանի մոտ հրավիրված քննարկման ժամանակ նախարարն իրեն ուղված բոլոր հարցադրումների համար արդարացումներ է փորձել գտնել։ Թերթի զրուցակիցը նշել է, որ Ավանեսյանն արել է բան, որը տպավորություն ստեղծի, թե ինքն իր կաշվից դուրս է գալիս, անում հնարավորն ու անհնարը, բայց միայն իրենով չի փոխվի իրավիճակը։ ԿՊԱ-ականների մեծ մասը կարծում է, որ եթե սեփական գերատեսչությունը նորմալ չի աշխատում, նախարարության վարչություններն ու գերատեսչությունները մեկը մյուսից անտեղյակ են, իրար չեն փողլրացնում, այդտեղ ոչ ոք մեղավոր չէ։ Թերթին ասել է աղբյուրն ու շարունակել, թե ինչ է նշանակում առողջապահության նախարարության հայտարարությունը, թե կորոնավիրուսի տարածման տեմպերը հուշում են, որ իրավիճակը կարող է դուրս գալ վերահսկողությունից։ Դա ոչ այլ ինչ է, քան խոստովանություն, որ վերահսկող մարմնի նախարարության գործառույթների թերի կատարման հետևանքով իրավիճակը կարող է անվերահսկելի դառնալ։ Այդ հանդիպման ժամանակ ըստ թերթի Փաշինյանը հայտարարել է, որ որևէ դեպքում համընդհանուր լոկդաունի չի գնա, հասկացրել է դրա համար կան կոնկրետ պատասխանատուներ, որոնց թերի աշխատանքի հետևանքով է իրավիճակը։ Այսպիսին և այս պատկերին զուգահեռ Անահիտ Ավանեսյանը իր մարզային գործուղումները ուղաթիռով է մեկնում սանավիացիայով։ Համեմատության համար թերթը հիշեցնում է Ղազախստանի առողջապահության նախարարը ընդամենը ամիսներ առաջ պաշտոն անկարվեց սանավիացիայի օդանավից օգտվելու համար և այժմ մեղադրվում է պաշտոնեական դիրքը չարաշահելու համար։ Նույն սցենարը Հայաստանի պարագայում իհարկե չի գործի, քանզի իշխանությունը կադրային խնդիր ունի, կամ էլ Ավանեսյանին կարող են ազատել պաշտոնից, սպասել որոշ ժամանակ անց, նորից պաշտոնի նշանակել, ճիշտ այնպես, ինչպես գլխավոր շտաբի նախկին ու ներկա պետ Արտակ Դավթյանին։ Թերթը հիշեցնում է ժանտախտի օրերին որդու հարսանիքն անելով, օրեր անց նա ազատվեց աշխատանքից, բայց պատերազմից հետո նույն պաշտոնին նշանակվեց։
Ժողովուրդը գրում է 3 հայտնի է դարձել արտարդատության նախարար Կարեն Անդրեասյանը, դիմում է ներկայացրել իշխող ԿՊ-ին անդամակցելու համար, սակայն պատասխանը դեռ չկա։ 22 թվականի բյուջեի նախագծի քննարկումներից հետո նա հաստատել է տեղեկությունը, թե հերթը նկատում է նախկինում, երբ կառավարության անդամները դառնում էին կուսակցականներ, այսինքն անդամակցում հանրապետական կուսակցությանը, դա քննադատվում էր նախկին ընդդիմության, այսինքն ներկայիս իշխանության կողմից։ Հանրապետական կուսակցություն համատարած անդամագրումներ սկսվեցին Կարեն Կարապետյանի վարչապետ դառնալուց հետո, այդ ժամանակ իրար հետևից ՀՀԿ-ին անդամակցելու դիմումներ ներկայացրին տնտեսական ներդրումների նախարար Սուրեն Կարայանը, առողջապահության նախարար Լևոն Ալթունյանը, տրանսպորտի և կապի նախարար Վահան Մարտիրոսյանը, գյուղնախարար Իգնատի Առաքելյանը, ընդ որում հեղափոխությունից հետո նույն մարդիկ դիմում ներկայացրին հեռանալու մասին։ Հեղափոխությունից հետո էլ արդեն ԿՊ-ին անդամակցելու համատարած դիմումներ եղան, որոնց մեջ ևս կարող են լինել հատուկ պաշտոնի համար անդամակցածներ, նկատում է ժողովուրդը։ Իսկ հրապարակը գրում է, որ հոկտեմբերի 17-ին մեղրի ընտրություններից հետո առնվազն 15 մանդատից 6-ը բաժին է ընկել հանրապետություն, 5-ը ԿՊ-ին և 2-ական մանդատ ազատական ու ապրելու երկիր կուսակցություններին։ Որևէ ուշ չի ստացել բացարձակ մեծամասնություն, իսկ համայնքի ղեկավարի ընտրությունը կարող է 8 կողմ քվեարկել։ 3 թերթի եզրույցում ԿՓՏԿ-նացու համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Արարատ Թումանյանը ասել է, որ բանակցում են բոլորի հետ, որ ԿՊ-ից լինի համայնքապետը, սակայն պարզվել է, որ նա փորձել է ցանկալին իրականության տեղ ներկայացնել։ 3 համաձայնության են եկել հանրապետությունը և ազատականը, պայմանավորվելով 5 տարվա պաշտոնավարումը կիսել, 2.5 տարի մեկը, 2.5 մյուսը։ Ինչ վերաբերում է Ռուբեն Վարդանյանի ապրելու երկրին, ապա հասկանալով, որ այս պահին ձևավորվում է տպավորություն, թե իրենք ով են ուստի որոշել են ապացուցել, որ ինքնուրույն ուժ են և ոչ թե իշխանության կցորդը, հրաժարվել են քաղ պայմանագրի առաջարկից, որ չհայտնվեն իշխանության հաճախորդների ցուցակում։ Մանավանդ իրենց ունեցած 2 մանդատը հարցի լուծում չէր ԿՊ-ի հետ միանալու դեպքում, դա կկազմեր 7 մանդատ, փոխանցում է թերթը, և նկատում, որ Սամվել Բաբայանի կուսակցությունն էլ Սողոմոնյան որոշում է կայացրել միանալ հանրապետությանը և կիսել իշխանությունը մեխանիկորեն, ինչն աննախադեպ է Տիմերի պատմության մեջ։ Սակայն, քանի որ իշխանությունը գերխնդիր է դարձրել նվաճել բոլոր համայնքները, անգամ եթե իր թեկնածուն կանգնել է ու դրա համար ոչինչի առաջ կանգ չի առնում, ինչպես Գյումրիում իրավաբանների ճնշման ներքո հուշագիր ստորագրվեց Բալասանյան դաշինքի միջև, ուստի չի բացառվում, որ Մեղրիում էլ նույն պրոցեսը տեղի ունենա, թեև իհարկե ըստ թերթի Արամ Սարգսյանին, Սամվել Բաբայանին և Մեղրիի նորընտիր քաղաքապետին դժվար է ընդդիմադիր համարել։ Ժողովուրդը գրում է 2021 թվականի հուլիսին պետական վերահսկողական ծառայությունը պարզել է, որ 16-18 թվականներին դատական դեպարտամենտի ղեկավարի հրամանով 9 աշխատակից իբր թե գործուղվել է Հայաստանի տարբեր մարզեր։ Գործուղման ծախսերի համար ներկայացնելով տարբեր տնտեսվարող սուբյեկտների կողմից տրամադրված գիշերակացը հավաստող փաստաթղթեր, նրանք ստացել են առանձնապես խոշոր չափի ընդհանուր առմամբ 41.934.000 դրամ գումար։ Պարզվել է, որ մի շարք դեպքերում համապատասխան աշխատակիցները գործուղման օրերին գտնվել են աշխատանքի վայրում, ինչպես նաև հյուրանոցային ծառայությունների ծախսերի փոխհատուցման համար ներկայացրել այնպիսի տնտեսվարողների կողմից տրամադրված փաստաթղթեր, որոնք ըստ ՊԵԿ-ի տվյալների չեն մատուցում նման ծառայություններ։ Քնչական կոմիտեում քրեական գործ է հարուցվել թերթին հասած տեղեկությունների համաձայն, սակայն գործը փակվելու է, քանի որ դատական դեպարտամենտի պաշտոնատար անձինք պետական վերահսկողական ծառայության հետ, ինչպես նաև իրավապահների հետ գործարքի են գնացել, թե իրենք հետ կտան թալանածը իրենց չպատժեն, ու ըստ էության համաձայնությունը բոլոր կողմերի մեջ կա ու քրեական գործը կարճվել է, գրում է ժողովուրդը։